Ազատ Խաչատրյանը կանաչապատման ոլորտում շուրջ 45 տարվա փորձ ունի։ Այս գործում ամենաառիութի նշանակությունը լավ գիտի։ Երկրաշարժից առաջ հիշում է Բարեկամության այգին Գյումրու կանաչապատ ամենագեղեցիկ զբոսայգիներից էր։ Այս այգում եղել են տնագային տարածք, որտեղ բնակիչները ապրել են։ Բնականը վարկուն ապրելակերպներ սկզբից պետք։ Հիմա մարդիկ արդեն աստիճանաբար բնակեցում են տներում։ Այգին արդեն ազատվել է տնագային տարածքներից, հիմա այգին գործելու է։ Մի երևի 2-3 տարվա ընթացքում այգին տեսքի կամենք է կոկնենք։ Հիմա երբ այգին օր-օրի վերակառուցվում է, իթիվս ժամանցային հետաքրքրությունների պետք է հավատարի մնալ այգու 70%-ը կանաչապատ պահելու սկզբունքին, նշում է այգու վերակառուցման ծրագրի համակարգող Էմմա Բաղդասարյանը, ինչին էլ ուղված էր հերթական ծառատունկը։ Տարբեր դենդրոլոգների հետ բանակցությունների, քննարկումների արդյունքում, նաև հաստատումների ծառատեսակների մենք հասկացանք, որ աշնանային ծառատունկը ամենաարդյունավետն է եւ կարնանը մենք արդեն կունենանք ավելի կանաչապատ եւ ավելի գեղեցիկ բարեկամության զբոսայգի։ 217 ծառ եւ 386 թուփ Գյումրու համայնքապետարանից, ATP-ից եւ Հայանտար ՊՕԱԿ-ից այգին ունի ոռոգման լավ մեխանիզմ հետակա խնամքի համար։ Համակաղակային ծառատունքին քաղաքի բնակիչների ներգրավվածությունը եւս կարեւոր է։ Մեծ համար շատ կարեւոր էր, որ գյումրեցիները եւս ունենային մասնակցություն եւ այդ մասնակցության շնորհիվ է, որ իրենք կարող են իրենց ավելի ներգրաված զգալ ամբողջական պրոցեսին։ Ծառատունկի մասնակցության ակտիվությունը մեծ էր, այգու վերածնունդը սպասված է գյումրեցիների համար։ Մեզ փախտ է վիճակվում մասնակցել ծառատունկին, մասնավորապես երեխաներ կան այստեղ, որոնք հասկանում են ինչ է ծառատունկը, եւ կարծում եմ, որ եւ բարեկամության այգու, եւ Գյումրի քաղաքի համար շատ կարեւոր է այս կանաչ գոտի ստանալը եւ կանաչ քաղաք ունենալը։ Նման մասնակցությունը երեխաների կողմից շատ կարեւոր է, դպրոցական մի շարք երեխաներ ստեղ են եւ օգնում են մեզ ծառատուն կանցկացնել քաղաքում, որը հետագայում քաղաքի կանաչապատման համար է շատ լավ եւ շատ կարեւոր եւ իհարկե բարեկամության այգու համար, որ նոր զարգացում է ապրում։ Ծառատուն կշարունակվի նաեւ Գառնանը, այս ուղությամբ նվիրատվությունները շարունակվում են։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։